1.5 միլիոն Վիվարո նարդու զարիվերու, կաղա նարդու կեշ խաղերը, Վիվարո։ Ողջույն Մարտունի, Արմանին, երբ լսում էի շեփորը, ակամա հիշեցի 88-ի շեփորը և հիշեցի, որ շեփորի ժամանակ մենք մեր բռունցքներն էինք բարձրացնում և այն ժամանակ բռունցքվեցինք ազգովի և այդ պատճառով հաղթեցինք և վերադիրացանք Արցախին։ 30 տարի անց մեզ խաբեցին և համոզեցին, որ ճիշտը ոչ թե բռունցքն է, այլ բաց ձեռքերն են, որը ոչ այն ինչ է, եթե ոչ պարտության խորհրդանիշ։ Եվ մենք բացասրեցինք մեր բաց ձեռքերը և հանձնվեցինք Ռուսին և Թուրքին և կորցրեցինք Արցախը։ Հիմա եկել է ժամանակը նորից բարձրացնել բռունցքները և բռունցքվել ազգովի և ազգային ժողովրդավարական բևեռի, ազգային ժողովրդավարական բռունցքի հետ միասին վերադիրանալու մեր պետությանը, մեր Արցախին, Նախիջևանին, Ղարսին, Էրզրումին։ Այսօր, եթե հիշում եք մեր նախորդ հանրահավաքին մենք սթափության կոչով երթով գնացինք դեպի այսպես կոչված հանրային հեռուստաընկերություն։ Ուր ես հմեք։ Հմեկը կատարում է Կրեմլի պատվերը խոսափող տրամադրելով այսօրվա այսպես կոչված քաղաքական դաշտում գտնվող այսպես կոչված քաղաքական ուժերին, այսպես կոչված կուսակցություններին։ Նրանք իրականում Կրեմլի խամաճիկներն են։ Հմեք, քանի դեռ ուշ չէ սթափվիր, մենք շարունակելու ենք մեր ճնշումները և գալու է այն օրը, որ դուք խոնարհված գլուխներով այստեղ լուսաբանեք մեր հանրահավաքները։ Պետրոս Ղազարյան և քո նմաններ գալու եք, խոնարհված գալու եք, ներողություն խնդրեք հայ ազգի առջև, ստացվեք, քանի դեռ ուշ չէ։ Հարգելի հայրենակիցներ, այսօրվա մեր հանրահավաքը նվիրել ենք մեր օրերի թերևս ամենակարևոր խնդիրներից մեկին, մեր քաջարի զինվորների, մեր գերիների խնդրին, որոնք այժմ գերիներ լինելուց զատ նաև պատանդ են, ռուս-թուրքական դաշինքի պատանդ են, ռուսները և թուրքերը նրանց պատանդ օգտագործելով ցանկանում են վերջին զիջումները կորզել այս իրենց խամաճիկներից։ Հարգելի ժողովուրդ, այսօր հանրահավաքից հետո վերջում մենք երթով կգնանք դեպի արտգործ նախարարություն և նամակ պահանջ կփոխանցենք նրանց, այս անգամ առայժմ այսքանով բավարարվելով և պահանջներով, որ օր առաջ լուծվի այդ տղաների հարցը։ Նրանք միայն իրենց ծնողների զավակը չեն, նրանք ամբողջ հայ ժողովրդի զավակներն են։ Նիկոլ Փաշինյան, դու պարտավոր ես այդ տղաների հարցը լուծել օր առաջ։ Մենք շատ կարևոր և ուրախալի հայտարարություն լուր ձեզ հարգելի ժողովուրդ։ Եթե հիշում եք, մարտի 17-ին ազգային ժողովրդավարական բևեռը նամակ խնդրանքով դիմել էր Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանությանը, նամակ խնդրանքով դիմելով Ամերիկայի Միացյալ Նահանգների կառավարությանը, առաջարկելով որպեսզի
ԱՄՆ-ն քննարկի եւ հետագայում դրական լուծում տա Հայաստանի Հանրապետությանը ԱՄՆ ոչ ՆԱՏՕ անդամ գլխավոր դաշնակցի կարգավիճակ շնորհելու հարցը։ Օրեր առաջ Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատնից մենք ստացանք պատասխան նամակը, որի բառացի թարգմանությունը ես հիմա կընթերցեմ ձեզ։ Շատ շնորհակալ ենք ձեզ համար, որ ձեր նամակում, որը ուղղված էր ԱՄՆ կառավարությանը, դուք հիշատակեցիք մարդասիրական այն օգնությունն ու օժանդակությունը, որը ԱՄՆ ցուցաբերել էր Հայաստանին ողբերգական դեպքերից հետո 1915 թվականին։ ԱՄՆ շարունակում է նվիրված մնալ օգնելու Հայաստանում ուժեղացնելու իր ժողովրդավարական ինստիտուտները, իր կապերը արևմտյան ինստիտուտների հետ և իր ինտեգրացիան ռեգիոնալ և գլոբալ տնտեսությանը օգնելով նաև ուժեղացնել Հայաստանի ինքնիշխանությունը։ Մենք կշարունակենք աշխատել ձեր կառավարության և Հայաստանի ժողովրդի հետ ուժեղացնելու մեր համագործակցությունը և մեր կապերը։ Սա մեր գլխավոր իրական դաշնակցի դեսպանի ստորագրության պատասխան նամակն է, որտեղ կան 3 կարևորագույն ուղերձներ։ Ուղերձ համար 1. ԱՄՆ սատարելու է Հայաստանի կապերի հետագա զարգացումը արևմտյան ինստիտուտների հետ։ Ուղերձ համար 2. ԱՄՆ սատարելու է Հայաստանի ինքնիշխանությանը։ Կրկնում եմ, ԱՄՆ սատարելու է Հայաստանի ինքնիշխանությանը։ Վլադիմիր Պուտին, լսում ես։ Ուղերձ համար 3. ԱՄՆ աշխատելու է Հայաստանի կառավարության և Հայաստանի ժողովրդի հետ։ Հարգելի ժողովուրդ, մեր ձայնը այլևս լսելի է։ Շնորհիվ ձեր այստեղ լինելուն և ես չեմ կասկածում, որ հաջորդ մեր հանրահավաքներին ձեր քանակը գնալով շատանալու է, այսպիսի նամակների քանակն ու բովանդակությունը շատանալու է և հաշված ամիսներ անց առաջին հանրապետությունը վերածնվելու է։ Հարգելի հայրենակիցներ, մեկ այլ ուրախալի լուր և սպասված ելույթ։ Ինչպես գիտեք, մարտի 6-ից մինչև 27-28-ը Ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ պարոն Արա Պապյանը գտնվում էր Ամերիկայի Միացյալ Նահանգներում, որտեղ ունեցավ շատ կարևոր հանդիպումներ թե հայ համայնքի, թե ԱՄՆ նախկին և գործող պաշտոնյաների հետ։ Արա Պապյան, հարգելի հայրենակիցներ, անհրաժեշտ ենք համարում անդրադառնալ մեր հանրությանը հուզող հետևյալ 3 հարցերին։ Առաջին, մեզ հաճախ են հորդորում համախմբվել բոլոր ազգային ուժերին։ Մենք ի սկզբանե, երբ նախաձեռնում էինք ազգային ժողովրդավարական բևեռի ձևավորումը, հրավիրել ենք նախկին և ներկա վարչախմբի մաս չկազմած
և չկազմող բոլոր ուժերի ներկայացուցիչներին և հանրաճանաչ անհատ գործիչներին ու սեղանի վրա ենք դրել առաջարկվող համախմբման ձևաչափը և բովանդակությունը։ Որպես ձևաչափ առաջարկել ենք վերկուսակցականությունը։ Նման ընտրությունը պատահական չէ, որովհետև կուսակցությունների կամ հասարակական քաղաքական այլ կազմակերպությունների միավորները կենսունակ չեն։ Հայաստանում տասնամյակներ շարունակ հաստատվել է օտարին ծառայող կիսագաղութային քողարկված բռնապետական ռեժիմ։ Դրա հետևանքով մենք չունենք բառի իրական իմաստով հասարակական քաղաքական համակարգ, քաղաքական ինստիտուտներ, այդ թվում կուսակցություններ։ Եղածը ձևական է և չկայացած, շատ դեպքերում ռեժիմի ազդեցությանը ենթակա։ Նման պայմաններում կուսակցական միավորները կարճ ժամանակ անց ճաքեր են տալիս և փլուզվում են, քանի որ ռեժիմի միջամտություններն ու կուսակցական շահերի բախումը թույլ չեն տալիս պահպանել համախմբումը։ Վերջին 3 տասնամյակների պատմությունը վաղ իմաստով հարուստ է կես ճանապարհին մնացած և կազմաքանդված միավորների օրինակներով։ Միակ ձևաչափը, որ կարող է կենսունակ լինել, վերկուսակցական համախմբումն է, երբ կուսակցական գործիչները վայր են դնում իրենց կուսակցական դրոշները և միավորվում են ոչ կուսակցական գործիչների հետ։ Բովանդակության առումով մենք առաջարկել ենք համախմբվել ոչ թե հանուն իշխանության կամ մի խումբ անձանց շահերի, այլ տասնամյակների ընթացքում կիսագաղութային կեղեքիչ կառավարման պատճառով ձևավորված ու խորացող համակարգային ճգնաժամը ախտարելու համար պայմաններ և նախադրյալներ ստեղծելու հակաճգնաժամային անցումային ծրագրի շուրջ, որի իրագործման համար անհրաժեշտ է կազմավորել հակաճգնաժամային անցումային կառավարություն։ Այդ գործիչները, որ համաձայնության եկան վերնշված վերկուսակցականության ձևաչափի և հակաճգնաժամային անցումային ծրագրի ու կառավարման բովանդակության շուրջ, 2020 թվականի մայիսի 15-ին կազմեցին և հրապարակեցին ազգային ժողովրդավարական բևեռի կայացման և գործունեության մասին հռչակագիրը, որտեղ ներկայացված են բևեռի ծրագրային հիմնադրույթները։ Միևնույն ժամանակ մենք, որպես բևեռի նախաձեռնողներ, մշտապես բաց ենք եղել թե բևեռի մաս կազմելու ցանկություն ունեցող գործիչների հետ միավորվելու, թե համագործության համար։ Եվ մշտապես ու այսօր էլ կոչ ենք անում միավորվել, սակայն մեզ համար սկզբունքային են վերնշված երկու պայմանները՝ վերկուսակցական ձևաչափը և հակաճգնաժամային ծրագրի բովանդակությունը։ Եթե իրենց ազգային համարող ուժերի և գործիչների նպատակներ իրոք անկեղծ են, ապա նրանք առանց հապաղելու պետք է գան ազատության հրապարակ և բոլորիս հետ միասին լցվել թափ առնող ազատագրական պայքարին։ Ասվածի համատեքստում շատ ողջունելի է բևեռի նախաձեռնած պայքարին միանալու վերաբերյալ ազգային առաջընթաց կուսակցության հայտարարությունը, որը պետք է օրինակ ծառայի մյուսների համար։ Ողջունենք ծափահարություններով ազգային առաջընթաց կուսակցությանը։ Հարց երկրորդ։ Առանց վարանելու և երկմտանքի կարող ենք փաստել, որ ներկայիս ապիկար իշխանությունը ցեղասպանության 106-րդ տարելիցին ընդառաջ նախաձեռնելով Թուրքիայի հետ բարեկամություն հաստատելու անթափուծ գործընթաց փորձում է մոռացության մատնել մարդկության և կոնկրետ հայ ազգի նկատմամբ գործած սարսափելի ոճիրը, նսեմացնելով դրա ճակատագրական և ողբերգական նշանակությունը հայրենասրբված հայ ազգի համար։ Խստորեն դատապարտում ենք իշխանությունների այս ազգադատ քաղաքականությունը։ Ամոթ։ Միևնույն ժամանակ արձանագրում ենք, որ նրանց այս քաղաքականությունը թելադրված է Կրեմլից և հետապնդում է մեկ նպատակ՝ ապահովել Հայաստանի
փուլ առ փուլ փոխանցումը Թուրքիային, քանի որ Ռուսաստանը հեռանում է մեր տարածաշրջանից եւ չի ուզում, որ Արևմուտքը փոխարինի իրեն։ Հաշվի առնելով քաղաքակիրթ աշխարհի կողմից ցեղասպանության եւ հայրենազրկման փաստերի ճանաչման ճակատագրական նշանակությունը Հայաստանի եւ հայության գոյության եւ ապագայի համար առաջին հերթին ԱՄՆ-ի եւ երկրագնդի առաջավոր տերություններին կոչ են անում, որպես հիմք չընդունել Կրեմլի թելադրանքով գործող Հայաստանի կառավարության ազգուրաչ քաղաքականությունը, այն չվերագրել ամբողջ հայ ազգի կամքին, այլ ընդհակառակը վստահ լինել, որ արժանապատիվ հայ ազգը եղել եւ մնում է պահանջատեր իր կորցրած զավակների հիշատակին եւ իր հայրենիքի իրավունքի նկատմամբ։ Քանի դեռ Թուրքիան չի ճանաչել ցեղասպանությունը, չի ապաշխարել իր գործած ոչիրի համար, ներողություն չի խնդրել եւ չի համաձայնվել վերականգնելու Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը եւ փոխհատուցել հասցրած վնասները, մենք չենք կարող մտածել նրան ներելու մասին։ Ուստի մենք ակնկալում ենք, որ քաղաքակիրթ երկրները թիկունք կկանգնեն մեզ, որպեսզի վերականգնվեն հայ ժողովրդի արդար եւ անբեկանելի իրավունքները։ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր արժանապատիվ քաղաքացի անհամբեր սպասում է, որ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը կհայտարարի, որ Օսմանյան Թուրքիան ցեղասպանություն է իրականացրել հայ ազգի նկատմամբ, հայրենազրկել է մեզ եւ պարտավոր է լինելու հատուցել այդ ոչիրի համար։ Մեր նշվածի հաշվառմամբ մենք հայտարարում ենք, որ կտրականապես դեմ ենք ոչ միայն մեր հաշվին իրականացվող ռուս-թուրքական սիրախաղերին ու համաձայնություններին, այլև առաջիկայում հավանական հակառակ գործընթացներին։ Մենք չենք պատրաստվում եւ հրաժարվում ենք դառնալ ռուս-թուրքական հնարավոր հակամարտության թատերաբեմ կամ կողմ։ Մենք սահմանազատում ենք մեզ թե մեկից, թե մյուսից։ Թող նրանք իրենց միջև գոյություն ունեցող խնդիրները լուծեն այլ վայրերում։ Մենք թույլ չենք տա, որպեսզի մեր երկիրը դառնա նրանց միջև հարցեր պարզաբանելու տարածք եւ ռեսուրս։ Թույլ չենք տա, որ նրանք մեր տարածքում վարեն պրոքսի պատերազմ, ինչպես տուժել են միայն մենք։ Մենք Հայաստանի Հանրապետությունը պատկերացնում ենք, որպես Վրաստանի հետ միասին ԱՄՆ-ի հետ ռազմավարական դաշինքի շնորհիվ հարավ-հյուսիս փոքր մետաքսուղի ապահովող, ինչպես նաև քաղաքակրթություններին եւ տարածաշրջանները կամրջող միջնորդ, համալիր, երաշխավորված անվտանգությամբ եւ զարգացած տնտեսությամբ։ Երրորդ, Կրեմլի ցուցումով իշխանությունները հայտարարել են արտահերթ ընտրություններ անցկացնելու մասին եւ ակամա հարց է առաջանում դրանց նկատմամբ մեր վերաբերմունքի մասին։ Մեր համոզմամբ Կրեմլը պատրաստվում է իրեն ձեռնատու կերպով վերադասավորել կառավարման համակարգը Հայաստանում։ Նրա նպատակն է կոտրել Հայաստանում հասունացող ազատագրական պայքարի, մեր միասնական պայքարի թափը, ժամանակ շահել եւ ավարտին հասցնել Հայաստանը Թուրքիային փոխանցելու ծրագիրը։ Բայց քանի որ նույն Կրեմլը շատ խախուտ վիճակում է, մասնավորապես Ուկրաինայում, ծավալվող պատերազմի պատճառով ընտրությունների հավանականությունը դառնում է 50-50։ Անկախ այդ հանգամանքից մենք, ինչպես հայտարարել ենք, ընտրությունները չենք հավարում ճգնաժամի լուծման հնարավորություն, այլ ընդհակառակը տեսնում ենք, որ եթե դրանք տեղի ունենան, ապա ճգնաժամ էլ ավելի կխորանա եւ ի վերջո էապես կվնասի մեր երկրին։ Այդ պատճառով մենք վերահաստատում ենք մեր մարտավարությունը։ Եթե ազգային ժողովը լուծարելու նպատակով վարչապետի պաշտոնը զբաղեցնող Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա, մենք պետք է կարողանանք
համախմբված ժողովրդի կամքը պարտադրել գործող ազգային ժողովին եւ ստիպել, որ նա ոչ թե լուծարվի, այլ վարչապետ նշանակի ժողովրդի թեկնածուին, որն էլ կկազմի հակաճգնաժամային անցումային կառավարություն։ Զուգահեռաբար մենք պատրաստ ենք բոլոր հավանական զարգացումներին եւ նախապես կհայտնենք մեր որոշումների մասին, հաշվի առնելով պայքարի մեջ ընդգրկված մեր հայրենակիցների տեսակետները։ Այս պահին եւ տեսանելի հեռանկարի առումով մենք հաստատակամ ենք մեր մարտավարական նպատակին եւ շարունակում ենք ժողովրդի համախմբումը դրան հասնելու համար։ Ազգային ժողովրդավարական բևեռ 9 ապրիլի 2021 թվական քաղաք Երևան ազատության հրապարակ։ Շնորհակալություն։ Ոչ նախկին, ոչ ներկա, ազգային ապագա, ոչ նախկին, ոչ ներկա, ազգային ապագա։ Խոսք ունի ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ պարոն Արկադի Վարդանյանը։ Սիրելի հայրենակիցներ, այս վերջին մի քանի օրերի ընթացքում մենք տեսանք, ավելի ճիշտ մեկ անգամ ևս համոզվեցինք, որ քարոզարշավը արդեն սկսվել է եւ գնալով նոր թափ է հավաքում։ Չնայած մենք դեռ չգիտենք այդ հայտարարված արտահայտ ընտրությունները կկայանան թե չեն կայանա, բայց քարոզարշավը ամբողջ թափով գնում է։ Այդ մասին է վկայում մի քանի օր առաջ տեղի ունեցած Վլադիմիր Պոզների մոտ ուրեմն հարցազրույցը ոչ բարով երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի հետ։ Ես Վլադիմիր Պոզների գործունեությանը վաղուց եմ հետևում, շատ լավ ճանաչում եմ իրեն, հեռակա իհարկե, որպես հաղորդավար եւ կարող եմ ձեզ վստահեցնել ամենայն պատասխանատվությամբ, որ Վլադիմիր Պոզները երբեք ինքը իր կամքով, իր նախաձեռնությամբ տաղավար չէր հրավիրի այսպիսի խայտառակ հետագից ունեցող անձնավորությանը, ինչպիսին է Ռոբերտ Քոչարյանը։ Բայց դա մի կողմ դնենք, դրանից 2-3 օր անց տեղի ունեցավ Վլադիմիր Պուտին Նիկոլ Փաշինյան հանդիպումը։ Եվ այստեղ փաստացի տեղի ունեցավ նույնը, մենք համոզվեցինք, որ ինչպես առաջին, այնպես էլ երկրորդը մեկնել էին Մոսկվա ընդամենը մեկ գլխավոր իրենց համար նպատակով։ Մուրալ Մոսկվայի աջակցությունը։ Մուրալ ուղղակի խնդրել, աղաչել, կոշիկներ լիզել, միայն թե իշխանության գալ։ Դեր Ռոբերտի իշխանությանը մենք շատ լավ ծանոթ ենք բոլորս, շատ լավ գիտենք, թե նա ինչ պտուղ է, սրան էլ լավ ճանաչեցինք այս 3 տարվա ընթացքում։ Այնպես որ գիտեք ինչ, ես հիմա դիմում եմ հիմնականում այն մեր հայրենակիցներին, ովքեր շարունակում են նստել իրենց բազկաթոռներին, ովքեր դեռ չեն կողմնորոշվել, ովքեր շարունակում են քաղաքական անտարբերություն դրսևորել, որպեսզի իրենք վերջապես հասկանան եւ կողմնորոշվեն։ Եվ մեկ փաստ եւս ներկայացնեմ ձեզ բոլորիդ, գուցե ոչ բոլորդ եք ծանոթ այդ փաստին։ Այն օրերին, երբ այս ապիկար իշխանությունը քարոզում է թուրքերի, ադրբեջանցիների հետ եղբայրանալու ուրեմն անհրաժեշտությունը, ճանապարհներ կբացվեն, թռիչքային զարգացում կունենանք, չգիտես ինչ կունենանք եւ այլն, այդ բոլոր հեքիաթները Գյուլնաստատու պետք չէ լսել իհարկե, մենք շատ լավ հասկանում ենք դրանց հետևում ինչ է թաքնված։ Այդ նույն ժամանակ Ադրբեջանը հպարտությամբ հայտարարել է այս վերջերս, որ իր ռազմաարդյունաբերության վերջին նվաճումներից մեկը հանդիսանում է նոր տիպի ուրեմն անօդաչու թռչող սարք, որը գիտեք ինչպես են անվանել ադրբեջանցիները։ Թարգմանաբար ադրբեջաներից դա հնչում է այսպես. սատկացնել շամպես։ Հիմա Նիկոլը մի կողմից ասում է եկեք բարեկամանանք, եկեք ճանապարհներ բացենք, եկեք ողջագուրվենք, չգիտես ինչ անենք, գնանք միասին չայ խմենք, բուղամ լսենք եւ այլն։ Այդ նույն ժամանակ ադրբեջանցին ասում է, ես այնպիսի սարք եմ արդեն սկսել արտադրել, որը կոչվում է սատկացնել շամպես։ Դե հիմա մնացածը դուք մտածեք եւ հետեւություններ արեք։ Սիրելի ժողովուրդ,
Ես կարծում եմ, որ մեր երկիրը այլընտրանք չունի։ Մենք պետք է շարժվենք դեպի արևմտյան քաղաքակրթություն, որովհետև այսօրվա պայքարը քաղաքակրթական բնույթ է կրում, քաղաքակրթական։ Իսկ մենք հայերս, լինելով աշխարհի հնագույն ժողովուրդներից մեկը, կանգնած ենք եղել հենց այդ քաղաքակրթության ակունքներում։ Այնպես որ հասկանալի է, որ մեր ճանապարհը միակն է դեպի եվրոպական քաղաքակրթություն, դեպի ժողովրդավարություն, դեպի ազգային պետություն ունենալու ապագա։ Եվ այսպես, կեցցե մեր Հայաստանը, կեցցե մեր ինքնիշխան երկիրը, կեցցե մեր հնագույն ազգը, կեցցեն հայերը, որոնք միշտ ապրել են, ապրում են և կապրեն հավիտյան։ Այսօր լավ լուրերի օր է, մեկ լավ լուր։ Ազգային առաջընթաց կուսակցությունը հայտարարել է, որ միանում է ազգային ժողովրդական բևերին։ Թույլ տվեք այդ կուսակցության հայտարարության մի մասը ես ընթերցեմ խնայելու համար ձեր ժամանակը։ Արցախի բռնազավթման և գործող կառավարության ու Իմ քայլը խմբակցության վարքագծից ակնհայտ է դառնում, որ Հայաստանի Հանրապետությունը շարունակում է կրել անդառնալի կորուստներ։ Այն վարում է միևնույն կործանարար քաղաքականությունը, ինչ բոլոր նախորդ իշխանությունները սկսած 90-ականներից։ Կոչ ենք անում մեր բոլոր համակիրներին այսուհետ մասնակցել ազգային ժողովրդական բևեռի հանրային միջոցառումներին, հանրահավաքներին ու երթերին։ Հարգելի հայրենակիցներ, ամերիկացի քաղաքացիական գործիչ Ջեյմս Քլարկը ասել է, պետական գործիչը մտածում է քաղաքական գործիչը մտածում է հաջորդ ընտրությունների մասին, պետական գործիչը մտածում է հաջորդ սերունդների մասին։ Մենք հայտարարել ենք քաղաքական սարդարաբադ, որի իմաստը և միակ նպատակը ապագաղութացումն է։ Պատմության մեջ ժողովուրդների և պետությունների պատմության ընթացքում լինում են ժամանակներ, երբ հարկ է լինում ժամանակավորապես իջեցնել կուսակցական դրոշները և համախմբվել միայն մեկ գաղափարի շուրջ։ Այդպիսի ժամանակ եղել է մեր պատմության մեջ 1918 թվականին։ Եվ այն ժամանակ Արամն ու Նժդեը հաջողեցին, որովհետև վերկուսակցական էին։ Նրանք գաղափարի զինվորներ էին։ Եվ առաջին հանրապետության պարտության պատճառներից մեկը հենց կուսակցականությունն էր։ Գաղութում չի լինում քաղաքական պայքար, գաղութում չի լինում կուսակցական պայքար, գաղութում լինում է միայն ազգային, ազատագրական և դիմադրական պայքար։ Միայն ապագաղութացումից հետո և քաղաքական, տնտեսական լուստրացիայից հետո մենք կստեղծենք ձեզ հետ միասին այն քաղաքական դաշտը, որում արդեն կծավալվի մրցակցային և արդար կուսակցական պայքար։ Կրեմլի կողմից հայտարարված արտահերթ ընտրությունները ոչ այլ ինչ են, եթե ոչ կասեցնել ազգային զարթոնքը և այսպես կոչված քաղաքական դաշտի, այսպես կոչված կուսակցությունները արդեն խուճապահար լծվել են նախընտրական իրենց այդ եռուզեղի մեջ, մտածում են, թե ինչ դաշինքներ պիտի կազմեն, ում հետ ոնց պիտի պայմանավորվեն,
ինչ պիտի անեն, ինչպես պիտի ժողովրդին համոզեն, կաշառեն, խաբեն, խոստումներ տան եւ այլն։ Մեր օրակարգը մնում է նույնը, ժողովրդի մոբիլիզացիա, անցումային կառավարություն, անցումային ծրագիր եւ միայն դրանից հետո արդար տապանցիկ ընտրություններ։ Մենք կոտրելու ենք Կրեմլի օրակարգը։ Ազատ, անկախ Հայաստան! Ազատ, անկախ Հայաստան! Ազատ, անկախ Հայաստան!